տեղի է ունենում մարդու իրավունքների կոպիտ ոտնահարում։ Իլհամ Ալիևը 21-րդ դարում ցույց է տալիս, թե ինչպես կարելի է չհարգել մարդու իրավունքները, թե ինչպես կարելի է 3 և 6 տարեկան երեխաների սովամահ անել։ Այս ամեն ինչը չի կարելի այս ամեն ինչի վրա աչք փակել։ Այս ամեն ինչը արժանի է կոշտ քննադատության և ոչ միայն քննադատության, այլև գործողությունների։ Մենք Ռուսաստանի Դաշնությանը համարում ենք մեզ բարեկամ երկիր, մեր բարի դրացիական հարաբերությունները հաշվի առնելով։ Խնդրում ենք արձագանքել այս իրավիճակին, խնդրում ենք ավելի գործունք քայլեր ձեռնարկել, որպեսզի այս իրավիճակը ուղղվի, որովհետև սա Ադրբեջանի կողմից կազմակերպվող ցեղասպանությունը Արցախի հայերի, նաև հետո Հայաստանի Հանրապետության դեմ։ Եթե ցանկանում եք, որպեսզի Արցախը եւ Հայաստանը քարտեզի վրա լինեն, ձեռնարկեք գործունք քայլեր։ Մենք տանելու ենք մեր պայքարը մինչև վերջ, որովհետև Արցախը Թուրքինը երբեք չի եղել, չկա և երբեք չի լինելու։ Արցախը երբեք Ադրբեջանի կազմում չի լինելու։ Արցախ!